8 օր առաջ նախորդ չորեքշաբթի այս բեռնատարները կանգարան կորնիդորի սահմանային հատվածում։ Այս 8 օրերի ընթացքում տարբեր երկրների դիվանագիտական ներկայացուցչություններ, խորհրդարաններ, միջազգային կառույցներ, տարբեր քաղաքական գործիչներ ու հասարակական գործիչներ դատապարտեցին Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Կորնիդորի այս հատվածում էին նաև Հայաստանում հավատարմագրված դիվանագետներ ու միջազգային կառույցների ներկայացուցիչներ, որպեսզի տեղում արձանագրեին իրավիճակը։ Եվ այնուամենայնիվ, Ադրբեջանը այս 8 օրերին այդպես էլ թույլ չտվեց, որպեսզի բեռնատարներում գտնվող բեռը առաջին անհրաժեշտության Պարենն ու դեղորայքը հասնի Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին, իսկ այս մեքենաների շարժիչները գործի են դրվել բացառապես, որպեսզի աշխատեն մեքենաների ներսում գտնվող սառնարանները, որ այդ սառնարաններում գտնվող դեղորայքը կաթի փոշին մանկական կերը չփչանա։ Սա մեջ ջերմաշչանն է, սա տալիս է, ինչ ջերմաշչանն տակ պետք աշխատի։ Պլյուս 14 տակ աշխատում է, պարտադիր ա, իմը սենց հիմա կես կաթի փոշի, կես դեղորյակ։ Մնացած, կաստե 4-5 մեքենա կա, որ ոտոնց։ Ադրբեջանական պաշարման և հումանիտար բեռնափոխադրումների բացակայության պայմաններում Արցախի առողջապահական համակարգն աշխատում է սահմանափակումներով։ Անգամ Արևիկ մանկական հիվանդանոցում դադարեցված են բոլոր տեսակի պլանային վիրահատություններն ու հետազոտությունները։ Խնայողության նպատակով հիմա կատարվում է հսկողություն երեխաներին։ Մենք առաջներում ռիսկի խմբի երեխաներին էինք պարտադիր հետազոտություններ կատարում դիսպանսերիզացիայի նպատակով, հատկապես հիմա այնպիսի շրջան է, որ դպրոց պետք է հաճախեն, մանկապարտեզ պետք է հաճախեն, բայց կապված նրա հետ, որ ռեակտիվները ինչ-որ չափով պետք է մենք խնայենք և պահենք հիվանների համար, այդ խմբերին մենք հետազոտություններ չենք իրականացնում։ Դեղորայքի պակասի պատճառով երեխաների անվճար դեղորայքային ապահովումը կատարվում է միայն ռիսկային խմբերի դեպքում, ասում է պոլիկլինիկայի գծով փոխտնօրենը։ Մի շարք դեղեր դեղատներում նույնպես չկան։ Կարողանում ենք ապահովել երեխաներին և էպիլեպսիայի դեղորայքի ապահովման լրիվ ու ծավալով, և բրոնխալ աստման, և շաքարային դիաբետը, բայց մնացած դեղորայքը իհարկե պակաս է, վիտամին D-ն, որ երեխաները նորածնային շրջանից մինչ այժմ ստանում էին մեր մոտ մինչև 1 տարեկանը պարտադիր, հիմա չունենք և դեղատներում էլ իհարկե միշտ չէ, որ գտնում են։ Նույնը վերաբերում է նաև հակաբիոտիկներին, նույնույն նկատվում է նաև ջերմիջեցնողների պարագայում, դժվարությունները շատ են։ Թերսնուցման պայմանավորված որոշ հիվանդություններ վերջին շրջանում քաղաքացիների մոտ ակտիվացել են, ասում է Հանրապետական բժշկական կենտրոնի անհետաձգելի բուժօգնության բաժանմունքի պատասխանատուն, իսկ առողջապահական համակարգի հնարավորություններն օրեցօր նվազում են։ Բնականաբար մեր ռեսուրսները անսահմանափակ չեն և վաղ թե ուշ ավարտվելու է նաև այդ անհետաձգելի վիճակներում հայտված մարդկանց խնդիրները լուծելու հնարավորությունը։ Ինչպես բոլոր բնակավարներում, այնպես նաև առողջապահական բնակավարում առնչվում ենք մի շատ խնդիրների հետ, որոնք պայմանավորված չեն միայն դեղորայքով։ Այսինքն թերսնուցման պատճառով մի շարք հիվանդություններ սկսում են արդեն քրոնիկ հիվանդություններ ակտիվանալ։ Այդ դեղորայքի պակասի պայմաններում մի շարք հիվանդներ, որոնք կարող են վերահսկվել դեղորայքի միջոցով, այլևս չեն կարողանում և ունենում ենք սրացումներ տարբեր հիվանդությունների։ Դեղորայքի սղության պատճառով բժշկական կենտրոնում քննարկում էին հեմոդիալիզի բաժամունքի հիվանդների Երևան տեղափոխելու հարցը։ Հակարիի կամրջի ապօրինի անցակետում Ադրբեջանի կողմից Արցախի քաղաքացի Վագիվ Խաչատրյանի առևանգումից հետո բազմաթիվ հիվանդներ հրաժարվում են անցնել այդ ճանապարհով։ Հրաժարվում են այլ քաղաքային բուժում ստանալուց և այո, հենց այդ բարերով ավելի լավ է մեռնել իմ հողում, ինչքան կապրեմ կապրեմ, քան հանկարծ թուրքը ինձ գերի վերցնի։ Մանավանդ, որ տարբեր խոսակցություններ արդեն գիտենք և փաստացի Կարմիր Խաչը նույնպես հանդիսանալով միջազգային կառույց անհասկանալի է իր դերակատարումը և դիրքորոշումը այս պարագայում։ Պաշարման սոցիալական լարվածության պատճառով հաճախ հիվանդները չեն դիմում բժշկի կամ դիմում են ծայրահեղ ծանր վիճակում, ասում է Գրիգորի Արստամյանը։ Նման դեպքերում ստիպված են ավելի շատ միջոցներ հատկացնել բուժարուին օգնելու համար։
Մենք շարունակում ենք խոսել խաղաղության համաձայնագրի մասին եւ շարունակում ենք հավատալ, որ խաղաղության համաձայնագիրը մոտ է։ Այնուամենայնիվ մենք միշտ ասել ենք, որ դրան հասնելու համար երկու կողմերն էլ պետք է գնան բարդ փոխզիջումների, եւ այդ իսկ պատճառով պետք է Արտուղարը շարունակել է խոսել ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ղեկավարների հետ, խրախուսելու նրանց գնալ այդ բարդ փոխզիջումներին, որպեսզի նրանք կարողանան համաձայնության հասնել, նշել է ԱՄՆ պետք Արտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանն ի պատասխան ԱՄՆ պետքարտուղարությունից էլ հայտնել են, որ Միացյալ Նահանգները տեղյակ է Լաչինի միջանցքի անցակետում Վագիվ Խաչատրյանի կալանավորման մասին։ Մենք հետևողականորեն պնդում ենք, որ տարածաշրջանում խաղաղությունը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների եւ անվտանգության պաշտպանությունը։ Մենք ողջունում ենք երկխոսությունը, որն առաջնորդվում է այս նպատակով, ընդգծել է պետքարտուղարությունն իր պատասխանում։ Ամների իրավաքաղաքական ուրեմն խնդիրները սրված են եւ պայփախստականները հին եւ նոր ունենալով իրենց հայրենիք վերադարձի իրավունք դա արգելափակված է Բաքվի եւ ֆաշիստական նացիստական բնույթով եւ առավել եւս հիմա էլ արդեն նոյեմբերի 9-ի 7-րդ կետը արգելափակված է նրանով որ 6-րդ կետը չի աշխատում այսինքն Բերձորի ուրեմն միջազգային այդ կարգավիճակով միջանցքը չի գործում բլոկի արված։ Ուրեմն զրույց եղավ դեսպանի գլխավոր խորհրդականի հետ եւ այնտեղ հիմնականում մենք ներկայացրինք այն պահերը, որ փաստացի իրավիճակը այնքան է սրվել Արցախի հանրապետության ներսում, որը պայմանավորված է անշուշտ քաղաքական իրավիճակով, որ սպասվում է նոր Սումգայիթ։ Այլ երկ մենք այնտեղ չենք տեսնում կամ Գալադամոր երկրորդ։ Սա է իրավիճակ Արցախի։ Թվում է, թե դեսպանատունը տեղյակ է Արցախի հետ կատարված իրավիճակի, ներկա իրավիճակի հետ, որովհետև կարծես թե Ռուսաստանի դեսպանատունը նաև գործնական կապերի ամենօրյա կապերի մեջ է նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ, բայց անկեղծ ասած բարձրաձայնվեց հարցեր, կասկածի տակ դրվեց նախ խաղապահերի հնարավորությունը, որ իրենք կամ չեն կարողանում միջանցքը բացել կամ էլ հրահանգ չունեն դրա, մենք մեղադրեցինք իրենց այն բանի առումով, որ այդ հորինված էկոակտիվիստները, որ եկան այն ժամանակ իրենք խաղաղ ճանապարով, նրանց պետք է ճանապարհ դնեին դեպի Բաքու եւ իրենց էկոխնդիրների մասին թող բարձրացնեին Բաքվում, մենք խնդիր դրեցինք, որ խաղապահը, եթե ի վիճակի չէ, ապա ինքը թող դիմի Հայաստանի իշխանություններին, Ֆրանսիայի, Ամերիկայի, ՄԱԿ-ին եւ համատեղ ուժերով փրկեն Արցախի 120 հազարանոց ժողովրդին։ Խնդիր բարձրացվեց եւ հիշեցվեց, որ Արցախի հանրապետությունը սուբյեկտայնություն ունի, ոշտված այդ սուբյեկտայնությամբ, չճանաչված լինելը դա պրոբլեմ չի ձևակերպում, բայց նրա տարածքները օկուպացված են եւ այդ օկուպացիայի պատճառով 30,000 այս պահին փախստական կա Արցախի հանրապետությունից եւ մենք հարց դրեցինք, արդյոք իրենք պատրաստ են եւս 120,000 փախստականներ ձևավորել Արցախի հանրապետությունից եւ դուրս հանել այնտեղից, թե իրենք իրենց խոսքին տեր են կանգնելու եւ պահելու են իրենց վարկանիշն ու կարգավիճակը եւ բացելու են Բերձորի միջանցքը։ Ստացված արձագանքը մենք պետք է հասկանանք, որ մեզ հետ նույնիսկ դեսպանը չհանդիպեց, այլ դեսպանի գլխավոր խորհրդականն էր եւ նա անշուշտ հիմնական պատասխանը սկզբից իհարկե փորձ արվեց ամեն ինչ դնել հայկական իշխանությունների վրա մեղքը։ Մենք հայտարարեցինք, որ հայկական իշխանությունները պատերազմից հետո գտնվում են մեծ ճնշման տակ եւ ենթադրում ենք, որ ճնշողը հենց Ռուսաստանն է եւ մեր իշխանությունները հաճախ ի հեճուկս հայկական շահերի կատարում են Ռուսաստանի պահանջները եւ այն հայտարարությունը, որ իբրև Արցախ-Ադրբեջան է, դա արված է նախ բանավոր հայտարարություն է, հակասահմանադրական հայտարարություն է եւ այդ սահմանադրությունը ճնշման տակ արված, հավանաբար ինչ որ բանով վախեցրել եք դրամարել նման անհեթեթ եւ հակասահմանադրական հայտարարություն է արվել։ Մի փոքր էստեղ հետ նահանջ եղավ,
ես կարծում եմ, որ մեր նման հանդիպումը բավարար չէր, մենք գտնում ենք, որ մենք պետք է հստակ գործնական քայլերի առաջարկներով նամակ ձևակերպենք և դիմենք Ռուսաստանի Դաշնությանը, անհրաժեշտության դեպքում այդ առաջարկները ուղարկենք նաև Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններին, որպես Մինսկի եռանախագահ պետություններ, և ՄԱԿ-ին կոնկրետ առաջարկներով ինչ ենք ակնկալում, որտեղ մի անգամ ՄԱԿ-ում ինձ այսպիսի մի հատ, այսպես ոնց ասեմ, լսացրեցին, որ փախստականների վերադարձի մեխանիզմ ՄԱԿ-ը չունի։ Իհարկե մենք հարց տվեցինք ՄԱԿ-ում, ոնց է լինում, որ հլամա ինչ որ փախստականները վերադարձում և դրա մեխանիզմները կան, իսկ այ փախստականների համար չկան։ Ինչևէ, մեր հանդիպումը կայացել է, կարծում սա անհրաժեշտություն էր և հենց այն առումով, որ ինքը կայացավ, կարևոր է, հետագա քայլերը մենք պետք է ակտիվացնենք և ես ձեզ խնդրում եմ և կոչ եմ անում, որ շեշտը դնենք և պետական և հանրային դիվանագիտության ակտիվացմանը և նրանց համատեղ աշխատանքին նաև, որտև մենք հասկանում ենք, որ ռեալ հողի վրա հայկական դիվանագիտությունը քիչ բան է արել, դրա համար էլ մեր կեցվածքը ավելի քան այսօր պարտվողական է։ Լոս Անջելես, Երևան ուղիղ չվերթների կազմակերպումը երկար տարիներ դիտարկվել է որպես առաջնահերթություն, ինչպես ուղևորափոխադրումների, այնպես էլ բեռնափոխադրումների կազմակերպման տեսանկյունից։ Վերջերս այդ առումով կայացած լուսումներն իրականացվել է Կալիֆոռնիայի, Հայաստանի և Արցախի փոխադարձ առևտրի, արվեստի և մշակութային փոխանակման հարցերով հանձնաժողովում սենատոր Էնթոնի Պորտանտինոյի նախագահությամբ։ Մենք կարևոր քննարկում ունեցանք այն մասին, թե ինչպես է հնարավոր Կալիֆոռնիայի և Հայաստանի միջև բարելավել առևտրային և տեխնոլոգիական փոխանակումները։ Քննարկվեցին Լոս Անջելես, Հայաստան ուղիղ թռիչքների անհրաժեշտությունը, պայմանավորված այստեղ բնակվող մեծ հայկական համայնքի առկայությամբ։ Հատկապես այսօր, երբ որոշ ավիաընկերություններ, ինչպիսին է օրինակ Aeroflot-ը, դադարեցրել են գործունեությունը, նման չվերթների իրականացումը խիստ կարևոր է։ Լոս Անջելեսի գործարար շրջանակներում մեծ հետաքրքրություն և շահագրգռվածություն կա, չափազանց կարևոր այս նախաձեռնությունը կյանքի կոչելու համար։ Ամերիկյան կողմը ևս հետաքրքրված է։ Այժմ խորքային ուսումնասիրություններ և քննարկումներ են իրականացվում դաշտը ամբողջությամբ հասկանալու համար։ Մեկ բան հստակ է, որ Լոս Անջելես Երևան ուղիղ չվերթների կազմակերպումը երկուստեք շահավետ կարող է լինել։ I chair a committee on California, Armenia, and Artsakh trade, art, and cultural exchange. Ամերիկահայ համայնքը Հայաստանի հետ այս կերպ կապելը կնպաստի թե Լոս Անջելեսում և թե Հայաստանում զբոսաշրջության զարգացմանն ու բիզնես հնարավորությունների ընդլայնմանը, ընդգծում է սենատորը։ Կալիֆոռնիայի սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոն Ղարաբաղյան պատերազմից հետո Միացյալ Նահանգներից միակ պետական պաշտոնյան է, որ այցելել է առաջնագիծ։ Նա խիստ մտահոգված է ներկայում սահմանային իրավիճակով, ինչը բացասաբար է անդրադառնում նաև Կալիֆոռնիա-Հայաստան տնտեսական կապերի և համատեղ իրականացվող ծրագրերի վրա։ Փակ սահմանային լարված իրավիճակը հատկապես բացասաբար է անդրադառնում համատեղ իրականացվող գյուղատնտեսական ծրագրերի վրա։ Կալիֆոռնիայից գյուղատնտեսական մասնակիցները չեն կարողանում այցելել Արցախ։ Տարածաշրջանում ներկայում ստեղծված իրավիճակը խիստ մտահոգիչ է։ Այն մարդկային իրավունքների կոպտագույն խախտում է։ Մարդիկ սովի են մատնված, օգնության կարիք ունեն, օգնություն հնարավոր չի հասցնել նրանց փակ սահմանների պատճառով։ Շտով ես նոր բանաձև եմ ներկայացնելու Կալիֆոռնիայի սենատուն և դիմելու եմ նաև Միացյալ Նահանգների վարչակազմին ավելի գործուն քայլերով նպաստել ստեղծված իրավիճակի լուծմանը։ Եվ գտնում եմ, որ միջազգային համայնքը պետք է պատասխանատվության ենթարկի մեղավորներին։ Առաջնագծից իր հետ Միացյալ Նահանգներ բերած հիշողությունները ամերիկացի նահանգային սենատորը մասունքի նման է պահում. հող, քարեր, խորհրդանիշներ և հուսով է, որ տարածաշրջանային խաղաղության հաստատումը հայ-ամերիկյան համագործակցության նոր հորիզոններ կբացի։ <Sess->
Եվրամիությունը կոչ է արել Ռուսաստանի ինչ օգտագործել Մոսկվայի վրա անօթաչու թռչող սարքերի հարձակումները որպես պատերվակ Ուկրաինայում հակամարտությունը սրելու համար։ Եվրահանձնաժողովի խոսնակ Նաբիլ Ամասրալին հայտարարել է, որ տեղյակ չեն միջադեպի մանրամասներին։ Նա նաև կասկածի տակ է դրել անօթաչու թռչող սարքերի հարձակումների մասին ռուսական կողմի հաղորդագրությունների արժանահավատությունը։ Մոսկվան ենթարկվել է անօթաչու թռչող սարքերի հերթական հարձակմանը, քաղաքին մոտենալու ժամանակ սարքերից երկուսը խոցվել են հակաօդային պաշտպանության միջոցներով։ Մեկ անօթաչու թռչող սարք հարվածել է Մոսկվա Սիթի համալիրի շենքերից մեկին, որը վնասվել էր նախորդ հարձակման ժամանակ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով հարձակման ժամանակ օգտագործվել է ընդհանուր առմամբ 3 անօթաչու թռչող սարք։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ Կիևի գործողությունները ահաբեկչական են և առկա է միջազգային կազմակերպված հանցավոր խմբի բոլոր նշանները։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն էլ լրագրողների հետ զրույցում նշել էր, որ Մոսկվայի վրա անօթաչու սարքերի հարձակումների վտանգն ակնհայտ է, ձեռնարկվում են անվտանգության միջոցներ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայլո Պոդոլյակը հայտարարել է, որ Մոսկվան արագընտել անում է լիարժեք պատերազմին, որը շուտով վերջնականապես կանցնի պատերազմի հեղինակի տարածք։ Այն ամենը, ինչ հետագայում տեղի կունենա Ռուսաստանում, օբյեկտիվ պատմական գործընթաց է, ավելի շատ չբացահայտված անօթաչու թռչող սարքեր, ավելի շատ փլուզում, ավելի շատ քաղաքացիական բախումներ, ավելի շատ պատերազմ, նշել է Պոդոլյակը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ մտադիր է երկրում գտնվող Վագների մարտիկներին թողել բելարուսական բանակում պայմանագրային ծառայության։ Վագներ վարձկանները օգնում են մեզ և փոխանցում իրենց փորձը, նշել է Լուկաշենկոն Բրեստի շրջանի Բելովեշսկի քաղաքի բնակիչների հետ հանդիպման ժամանակ։ Բելարուսի նախագահի խոսքով Վագների որոշ ստորաբաժանումներ անցել են ռուսական կանոնավոր բանակ ծառայության, նաև աշխատում են Աֆրիկայում, որոշ մասը կմնա Բելարուսում։ Բելարուսի պաշտպանության նախարարությունից ավելի վաղ հայտարարել էին, որ բելարուսական հատուկ գործողությունների ուժերը Վագների մարտիկների հետ մարտական ուսումնական առաջադրանքներ են կատարել Լեհաստանի սահմանի մոտ։ Այս համատեքստում Լեհաստանի իշխանությունները որոշել են ուժեղացնել Բելարուսի հետ սահմանի հսկողությունը։ Վաշինգտոնը սահմանափակումներ է մցրել Հունգարիայի քաղաքացիների համար։ Այժմ Միացյալ Նահանգներ ճամփորդության թույլտվությունը նրանց համար գործում է 1 տարի և կարող է օգտագործվել միայն 1 անգամ։ Հայտարարությունը տարածել է Բուդապեշտում ԱՄՆ դեսպանատունը։ Փաստաթղթում պարզաբանվում է, որ Վաշինգտոնի մտավախությունները պայմանավորված են այն հանգամանքով, որ 2011-ից 2020 թվականներին Հունգարիան քաղաքացիություն է շնորել մոտ 1 միլիոն մարդու առանց համապատասխան անվտանգային ստուգումներ ձեռնարկելու։ Ընդգծվում է, որ վիզայի սահմանափակումները կգործեն այնքան ժամանակ, քանի դեռ Բուդապեշտը չի լուծել արկախնդիրները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկել է Վենետիկը ներառել վտանգի տակ գտնվող համաշխարհային ժառանգության իր ցանկում։ ՄԱԿ-ի կրթության, գիտության և մշակույթի գործակալությունը հայտնել է, որ քաղաքին սպառնում է անդառնալի վնասներ մի շարք գործոնների, այդ թվում կլիմայական խնդիրների զանգվածային զբոսաշրջության պատճառով։ Գլոբալ տաքացման պատճառով բարձրանում է ծովի մակարդակը և քաղաքը կանգնած է հեղեղումների վտանգի առաջ։ Կառույցում կարծում են, որ Իտալիայի իշխանությունները պետք է ավելին անեն Վենետիկը պաշտպանելու համար։ Հանձնարարականը կներկայացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի նիստին, որը տեղի կունենա սեպտեմբերին Էրիադում։ Վարդենիս խոշորացված համայնքի գյուղական 34 բնակավայրերի բնակիչների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, սակայն գյուղացիներից շատերը ստիպված են պակասեցնել անասնագլխաքանակը կամ առհասարակ հրաժարվել անասնապահությունից։ Համայնքապետարանից ստացած տվյալներով 2022 թվականին օրինակ համայնքում խոշոր եղջերավորի գլխաքանակը եղել է 20712, այս տարի 16592 է, գլխաքանակը նվազել է 19.8%, 7.15% էլ նվազել է մանր եղջերավորի գլխաքանակը, 2022-ին եղել է 42382, այս տարի 39352 է։ Արոտավայրերի հետ կապված խնդիրներն են, որ մեծ մասամբ խոչընդոտում են գյուղերում անասնապահության զարգացումը, խնդիրներ կան նաև այս ոլորտի ենթակառուցվածքների հետ կապված։ Կարոտավայր, չրի խնդիրներ, մի քիչ հիմա դա էլ են կառուցել, որ անասունները չուրխ խմեն։
ասենք այն վերևի գյուղերից, ասենք ճամփեքից, այսինքն քաղը մենք բերեմ, զորով յոլա ենք տանում։ Սահմանամերձ Կուտ բնակավայրում արոտավայրերի հետ կապված խնդիրներ են առաջացել 2021 թվականի մայիսից, երբ, ինչպես նշեց բնակավայրի վարչական ղեկավարը, հակառակորդը մոտեցել է իրենց գյուղի վարչական տարածքներին, առավել հեռավոր արոտավայրերն օգտագործելն անվտանգ չի, սա հանգեցրել է գյուղում անասնագլխականակի կտրուկ նվազեցման, քանի որ խոտի պակասություն կա։ Արոտավայրերի հետ կապված շատ մեծ խնդիրներ ունենք, արոտավայրերը քիչ են, անասուն ունեցողներն էլ շատ են, ճիշտ ապակասացրել են ժողովուրդը խոտի պատճառով, ձմեռն էլ հնարավոր չպահելը, թանգացնում են, բայց որ ապրում ենք մեր գյուղում, չենք ուզում լքենք, ցանկալիա որ արոտավայրերը շատ լինեն։ Եթե մնում ենք այս գյուղում, անասուն չպահենք, էլ խինք մնում։ Պետք է անասուն պահես, վարես, ցանես, ծորեն, ագարի, ակորեն, գանա, գնաս, քաղես, բերես, գոնե որոշ չափով կես գինն ահանում, եթե դու ես քաղում բերում, բնական է, որ դիտի քեզի ձեռը տալի, իսկ եթե ես պետք է փող տամ, առնեմ, վաճառողն էլ գիտես, քաղում բերում է, բնական է, թանկ կվաճառի, որ ես պիտի առնեմ, էլ իմ օգուտը ո՞րն է։ Հիմնականում առնում ենք կողքի գյուղերից, որտեղ որ այդ խնդիրը չկա, բայց այս ժամանակին մեր գյուղից են շատ անասնակեր առնում, որովհետև տեղն էլ շատ, խոտն էլ շատ կար, իսկ հիմա ստիպված գյուղացիներն են տարբեր տեղերից բարեկամի ընկերոջ ծանոթի միջոցով այդ պահեստային խոտերը հայտարարել։ Քիչ չեն դեպքերը, երբ արոտավայրերը երկարաժամկետ վարձակալությամբ վերցրած քաղաքացին ժամանակի ընթացքում նվազեցրել կամ վերացրել է իրեն պատկանող անասնագլխականակը։ Այսպիսի դեպքերը բացառելու և արոտավայրերն առավել թիրախային խմբերի հատկացնելու նպատակով Վարդենիսի համայնքապետի որոշմամբ սահմանվել է արոտավայրերի վարձակալության նոր կարգ, կրճատվել է վարձակալության ժամկետը։ Մենք ըստ անասնագլխականակի ենք արոտավայրերը սրանից հետո տրամադրելու, համայնքի ղեկավարի որոշմամբ բնակիչների պայմանագիրը կնքվում է ըստ իրենց ունեցած անասնագլխականակի։ Այդ սկզբունքով ենք մենք շարժվելու, որպեսզի հնարավորինս բնակիչներին ապահովենք։ Ոչ տվյալ բնակավայրի բնակիչների վարձակալության պայմանագրի ժամկետները լրանալուց հետո վերանայվելու է նրանց կրկին վարձակալությամբ արոտավայր հատկացնելու կարգը։ Առաջին հերթին արոտավայրի տարածք պետք է ունենան տվյալ բնակավայրերի բնակիչ անասնապահները, վստահեցրեց համայնքի ղեկավարի տեղակալը։ Ասենք գեղակարծին, գեղակարի բնակավայրում գեղակարծին պայմանագիրի կապի, եւ այդտեն շարունակ տարբեր բնակավայրերին վերաբերվում։ Բնակիչ կա, որ չունի ոչ մի անասուն, բայց ունի պայմանագիր կնքված արոտավայր, եթե կան նման դեպքեր, կամ ինքը վաճառել է, այլևս անասնապահությամբ չի զբաղվում, մենք այդ ավելացված արոտավայրը կտրամադրենք այն բնակչին, որը ունի արդեն քաղաքապետանում արկա դիմում, դիմել է համայնքի ղեկավարին, ըստ այդմ կշարժվենք առաջ։ Կարեն Մկրտչյանի տեղեկացմամբ համայնքում դեգրադացված արոտավայրերը վերականգնելու ծրագրեր են նախապատրաստվում, դրանք իրականացվելու են միջազգային կազմակերպությունների հետ համատեղ, ներկայումս կատարվում են նախնական ուսումնասիրություններ։ Եղեգնաձորում երկու շաբաթ շարունակ երեխաներն ու պատանիները հնարավորություն ունեցան հաճախելու ամառային դպրոց։ Առաջին անգամ նման ծրագիր իրականացնում է ամերիկյան համալսարանի բաց կրթության բաժինը։ Դպրոցի նպատակը որակյալ կրթության հասանելիության ապահովումն է։ Երկու շաբաթների ընթացքում երեխաները հնարավորություն ունեցան ոչ միայն տեսականորեն մասնակցելու դասընթացների որոշակի գիտելիքներ, հմտություններ ձեռք բերելու, իրենց ուժեղ և թույլ կողմերը վերհանելու, վերլուծելու, բյուջեներ կազմելու, այլ նաև էքսկուրսիաներ և այցեր ունենալու մարզի տարբեր բիզնեսներից, ծանոթանալու նրանց հիմնադիրների հետ, հասկանալու, թե ինչ փորձություններ են իրենք ստիպված եղել հաղթահարելու այդ ընթացքում, ինչ հաջողություններ են արձանագրել, և այդ ամենը շատ ոգեշնչող եղավ երեխաների համար։ Բացի ապագա բուն մասնագիտական գործունեությունից, պատանիները կկարողանան բացահայտել իրենց հմտություններն ու կարողությունները տարբեր բնագավառներում, ինչպես նաև կսովորեն գաղափարը բիզնես դարձնելու եղանակներ։ Նմանատիպ ճամբաներ մարզում, որպես այդպիսին չեն եղել, հատկապես կրթական, և այն միանգամից լուծում էր մի քանի խնդիր մարզի համար, ինչպիսիք էր ժամանցը, կրթությունը և վերջին շրջանում նաև պատանիների համար կարևորությունը մարզում լինելու և կարևորված գնահատված լինելու որպես մարզի պատանիներ։ Մարին ուլունքագործական աշխատանքներով է հանդես եկել, ասում է, շատ աշխատանքներ են տարվել համակարգողների հետ։ Ձեռք են բերել նոր ընկերներ, ձեռք են բերել նաև գիտելիքներ բիզնեսի ստեղծման վերաբերյալ,
Այս նախագիծը շատ մեծ գիտելիքներ է պարգևել մեզ, շատ բաներ ենք սովորել այստեղ, և այս նախագիծը առիթ էր մեզ համար մեր ամառային արձակուրդները ավելի, մեր օրը ավելի հագեցած դարձնելու համար։ Ճամբարային դպրոցում անցկացրած օրերի շնորհիվ երեխաները կարողացան ցուցադրել ու վաճառել իրենց աշխատանքները և ունենալ առաջին թեև փոքր եկամուտը։ Պետական եկամուտների կոմիտեի Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետի ծառայողները կանխել են չհայտարարագրված խոշոր քանակությամբ հագուստի տեղափոխումը։ Օրերս Մաքսակետ ժամանած Բեռնատարը, որը վարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԳՍ-ն, տեղափոխել է Ռուսաստանի Դաշնության վերին լարս անցակետում լրացված տարածման հայտարարագրով ձևակերպված ապրանքներ։ Մաքսային ծառայողների կողմից իրականացրած հսկողության արդյունքում պարզվել է, որ Բեռնատարի մեջ արկայն չհայտարարագրված ապրանքները մասնավորաբար 2330 կիլոգրամ ընդհանուր քաշով նոր հագուստ, որի արժեքը ըստ հուլիսի 27-ին կազմված համապատասխան հայտարարագրի կազմել է 2,542,000 ռուսական ռուբլի, շուրջ 11 միլիոն դրամ։ Նշված բեռի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության վերին լարսանցակետում կազմվել է տարածման հայտարարագիր։ Նշենք, որի սկզբանը տվյալ ապրանքների վերաբերյալ հայտարարագիր չի եղել, այն կազմվել է ավելի ուշ ապրանքների Բագրատաշենի անցակետ հասնելուց 2 օր անց։ Այս պատճառով Ռուսաստանի Դաշնության Մաքսային ծառայության աշխատակիցների կողմից տվյալ հայտարարագիրը հետ է կանչվել ճանաչվել է անվավեր, քանի որ հայտարարագրման ժամանակ ապրանքները պետք է գտնվեն ուղարկող երկրի Մաքսային մարմնում։ Փաստի արդիվ Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետ բաժնում կազմվել է Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվացի հատկանիշներով։ Ապրանքները տրանսպորտային միջոցի հետ միասին ի պահ են վերցվել Բագրատաշենի Մաքսային կետ բաժնի տարածքում։ Հուլիսի 28-ին ոստիկանության Մուշի բաժնում հաղորդում տված 34-ամյա կինը հայտնել էր, որ Անահիտ Անձը Գյումրիի Մանուշյան փողոցում իր պարանոցից պոկելով հափշտակել է ոսկյաշղթան, Մուշի բաժնի համայնքային ոստիկաններն ու քրեական հետախույզները համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են կողոպուտը կատարող ինքնությունը։ 35-ամյա գյումրեցի երիտասարդը Անտառավան թաղամասի շենքերից մեկում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է Մուշի բաժին, որտեղ հոստովանել է արարքը։ Նաև հայտնել է, որ ոսկյաշղթան 120,000 դրամով վաճառվել է 59-ամյա ծանոթին։ 35-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քննչական վարչություն։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Telegram այս բառը երբեմն ասոցացվում է թմրանյութի հետ։ Պատճառն այն է, որ հանցավոր տարերն այս համակարգի հնարավորություններն օգտագործում են ապօրինի թմրաշրջանառության նպատակով, և գրեթե ամեն օր ոստիկանությունն առնչվում է այս եզրույթին։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները թմրամիջոցների անօրինական շրջանառության վերաբերյալ տվյալներ սկսել էին հավաքել դեռևս տարեսկզբին։ Խոսքը հենց այն թմրաշրջանառության մասին էր, որ իրականացվում էր հաղորդակցության Telegram համակարգի միջոցով։ Շուրջ կես տարվա համբերատար աշխատանք, լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և փազլի նման կամաց-կամաց ամբողջացավ հանցավոր սխեման։ Telegram-յան հարթակ տնօրինողները սխեմայում զբաղեցրին իրենց անպատիվ տեղ։ Նրանց կողքին էին նաև կրիպտոարժույթի շուկայում հանցավոր միլիոններն ու թմրամիջոցների անօրինական շրջանառությունից ստացված գումարները լվացողները։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության մասնագիտացված ստորաբաժանման ծառայողների կողմից կատարված ուսումնասիրությունների, մանրակրկիտ վերլուծությունների և միջազգային համագործակցության արդյունքում բացահայտվել են ապօրինի թմրաշրջանառություն իրականացնող Telegram-յան մոտ 50 հարթակներ, ինչպես նաև կրիպտոարժույթային շուկայի միջոցով հանցավոր ճանապարհով ստացված միլիոնավոր դոլարների հասնող գումարների լվացման մեխանիզմներ ու դրանցում ներգրաված անձանց ինքնությունները։ Ապացուցողական նշանակություն ունեցող փաստական տվյալներն ուղարկվեցին հատուկ կարևորագույն գործերով քննության գլխավոր վարչություն, և դրանց հիման վրա նախաձեռնվեց քրեական վարույթ։ Տեղեկություններն իրացնելու օրը հուլիսի 27-ն էր։ Հնչական կոմիտեի քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներից բացի համարիր միջոցառմանը մասնակցեցին նաև Երևան քաղաքի վարչության, ոստիկանության մի քանի մարզային վարչությունների և բաժինների ծառայողներ։ Տեղեկությունների արտահոսք թույլ չտալու նպատակով գրեթե միաժամանակ խուզարկություններ անցկացվեցին Հանրապետության ամենատարբեր տարածքներում գտնվող 94 հասցեում։
Հայտնաբերվեցին ընդհանուր առմամբ ավելի քան 1 կիլոգրամ մարիխուանա, մոտ 124 գրամ մեթամֆետամին, նաև կանեփ, հոգեմետ դեղահաբեր, տարաներով ու փաթեթներով հալյուցինոգեն սունկեր ու կաթուցիչներ, տարատեսակ զենք ու զինամթերք։ Բացի այդ, հայտնաբերվել ու արգրավվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությունից ստացված ավելի քան $300,000. Հայտնաբերվել է նաև թմրամիջոցների պատրաստման համար նախատեսված թաքստոցներ, դրանցից մեկը ոչ միայն շատ խնամքով քողարկված էր, այլև ուներ պահեստային ելք։ Հայտնաբերվել և արգրավել են նաև էլեկտրոնային կրիչներ, համակարգիչներ, պլանշետներ, բջջային հեռախոսներ, որոնք կարող են պարունակել ապօրինի թմրաշրջանառությանը վերաբերող առանցքային տեղեկություններ և այս ուղղությամբ դեռ անելիքներ կան։ Միջոցառման արդյունքում այս պահի դրությամբ կա ձերբակալված 24, կալանավորված 7 անձ։ Նախաքննությունն ընթացքի մեջ է։ Անցավոր սխեմայի այլ մասնակիցների հայտնաբերման ուղղությամբ միջոցառումները շարունակվում են։ Ոստիկանության մուշի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Գյումրի քաղաքի Գարեգին առաջինի փողոցում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տեղափոխել 36-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է շոկո թմրամիջոցով փաթեթ։ Տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քննչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են։